Մենք այնտեղ ենք ապրում, այստեղ կայարանից է ձյուն է գալիս։ Էս Լուրինոյի մոտ ա եղել։ Այնտեղ կռվել են, բանում էս համերգի տեղը վիճել են այդտեղ, այդտեղից հետո եկել են ստեղ այս վիրակը, տենց էլ եղել։ Ծանոթացի Արայիկի, խելոք տղա էր, աշխատող, ստեղծող, լավ ընտանիք էին, հազիվ ապրում էին, միշտ էր որ ճոխ ապրում էր, ինքը պայմանագրային ծառայող էր։ Ես ով գիտեմ, ինքը անմեղ կրնան դրա մեջ, ինքը տղա չէ, իր երեխու համար ա։ Վերջին ասում չեմ անում, էդ ով է։ Ասել եմ, որ իրանք ընկերներ են եղել, իրար հետ երեխա էլ են բան են արել, այդտեղ ասել պատահական ա ստացվել, ասում եմ։ Իրանք ընկերներ են եղել։ Լուսանկարված տղա, էլի բնակիչ ա էլի, 12-րդ դասարան։ Իրանք ուղղակի մոտ ընկերներ են իրար հետ եղել, շատ մոտ ասում եմ։ Որտեւ իրանք տարիքային տարբեր երեխեք են, բայց իրար հետ շատ լավ են։ Այդ վերջի զանգի համար համերգ ա եղել։ Այդտեղ ա վիճաբանություն եղել, եկել են ստեղ։ Հետո ինչ ա եղել, չգիտեմ։ Երկուսն էլ լավ երեխեք էին, երկուսն էլ խելոք ընտանիք էին։ Միշտ էր, որ իրանք վատ ընտանիք ունեն։ Միշտ էլ ծնող ունեն։ Երեխա են, կռվեին, կբարիշեին, ինչ էր եղել։ Դե առավոտ ժամին եկել եմ գործի, դեպքի մասին իմացել եմ։ Շատ ցավում եմ, շատ վատ դեպք ա, պետք է այդքան բան ինչ ասեմ։ Իրիկուն էր, 11-ի կողմը։ Ասում եմ, վերևը բանի այդ կայարանից ալցավոյ է, ինչ է ոչ։